Պայման ագրում պահանջ ներկայացված ուղղության հրճակագիրը ընդունել, անկախության հրճակագրին հղում կա սահմանադրությունը, որը ընդունվել է հանրաքվեյով, հիմա իրավական առումով ՍԴ-ն, որը այսպես որոշում է ընդունում, ասում է դա զավակին խժրող ծնողի է նման եւ այլն այսպիսի որակումներ է տալիս, իրավական առումով կարող է չեղարկվել անկախության հրճակագիրը ընդհանրապես եւ հղումը դրան, հաշվի առնելով որ հանրաքվեյով է դա ընդունվել։ Չէ, ոնց կարա հարգելիս, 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 հիմա, հարգելիս, հիմա անկախության հրճակագրի մեջ գրված է, որ ես պետք է զորք ունենամ, հիմա ես զորք ունեմ, թե զորք չունեմ, ազգային ժողովը պետք է ղեկավարի, ու էլի տենց բազմա, չէ, ախր ինքը հրճակագիր է, ինքը սիմվոլ է, հասկանում եք, հիմա իրավական առումով, որպես իրավաբան եմ նաև ձեզ պատասխանում, իրավական նորմերը արդեն իսկ սահմանված են սահմանադրությամբ։ Մենք բանա անկախության հրճակագ Ամերիկայի անկախության հրճակագրի մեջ նույնիսկ այնպես բաներ կան, որ հիմա գոյություն չունեն իրականության մեջ, բայց դա չի նշանակում, որ Ամերիկայի միացյալ նահանգները հրճակագիր չունի կամ որևիցե այլ բանը նշանակում։ Եկեք տարբերակենք իրավական փաստաթուղթերը, իրավական դրույթները եւ հրճակագրերը եւ սիմվոլները, որևիցե մեկը որևիցե բան չի չեղարկում։ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունը, ես պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության անկախության անկախության ամրացման գործում ամենաշատ ու ամենամեծ հիմնակարեր դրած իշխանությունն է։ Մենք մի օրինակ բերեմ, առնվազն ասենք, մենք վերջապես մեր հարևանի հետ, որի հետ տասնյակ տարիներով պատերազմի մեջ ենք եղել, այս պայի դրությամբ արդեն 12 կիլոմետրից ավել հստակ սահման ունենք, որը որ երկու կողմից վեճ չի առաջացնում։ Մենք ունենք առաջի փաստաթուղթ, որը խոսում է նրա մասին, թե մենք մեր սահմանը ո՞նց ենք գծելու։ Էլ ի՞նչ պետք է լինի, որ մենք տեսնենք, որ դե իրանց մոտ ուրիշ պրոցեդուրա է անցնում, հիմա Ադրբեջանը նախագահական երկիր, իրենք սահմանադրական դատարան չեն ուղարկում, իրանք պարլամենտում դա չեն վավերացնում, մեր մոտ ուրիշ ընթացակարգեր են անցնում, որովհետև մենք այևս մեկ անգամ ուզում ենք ֆիքսել, չգիտեմ, հարգելիս, ես իրանց օրենսդրության այդքան էլ լավ ծանոթ չեմ, բայց կարծում եմ իրանց նախագահի ստորագրությամբ է, որ բոլոր հարցերը լուծվել, չգիտեմ, սա իմ կարծիքն է։ Ես որքանով որ ես գիտեմ, իրանց մոտ այլ ճանապարհով է գնում, իսկ մենք սա անում ենք նաև եւս մեկ անգամ, տեսեք, որ կարելի է նաև ինչ որ ձևով նաև կարելի է պարլամենտը չբերել, հա, այդ փաստաթուղթը, բայց մենք անում ենք դա, որպեսզի որևիցե բաց բան չմնա, որ սահմանության հետ չի համապատասխանում, որ պարլամենտում դա չի վավերացվել, որ ինչ որ ձևով որևիցե օրենքի կամ որևիցե իրավական նորմի չի համապատասխանում։ Չէ, այնպես չեմ ասում, ասում եմ, կա պետք է սիմվոլները, իրավական մասը եւ սիմվոլները տարբեր էր, հիմա գերագույն խորհուրդ է գրած այնտեղ, հիմա եկեք օրենսդրական նախաձեռնություն բերենք, փոխենք, անունը դնենք ազգային ժողովի գերագույն խորհուրդ, հիմա ազգային ժողովը իրավասում արմին է, թե ոչ։ Հարգելի ես սահմանադրական դատարանը, չգիտեմ, ճիշտ էլ չի, որ ես դե լավ, ինչ անշանգում Ադրբեջանի հրահանգով սահմանադրական դատարանը Ռոբերտ Քոչարյանի գործը կարճեց։ Ես հարց եմ տալի, կրկնում եմ, Ադրբեջանի հրահանգով կարճեց Ռոբերտ Քոչարյանի գործը։ Այդ երբ որ ձեզ պետք է սենց եք շուրթ տալի, երբ որ ձեզ պետք է նենց եք շուրթ տալիս, շողիկ սպասի, ուրիշներն էլ են ստեղ։ Արդյոք սա հող նախապատրաստել է, որ սահմանությունից անկախության հղումը համբի դուրս պետի։ Սա հող նախապատրաստել է, որովհետև… Բայց ես ձեզ ասացի, չէ, տեսեք, ես ասացի, որ խաղության պայմանագիրը գնալու է սահմանադրական դատարան և սահմանադրական դատարանը ստուգել է սահմանադրականությունը, որից հետո նա այն գալու է ազգային ժողով։ Եվ որտեղ է այս աստվածի մեջ հող նախապատրաստելու հղում, որ սահմանադրական դա, իհարկե սահմանադրական, ասենք որ ծավալուն, ասենք որ 33-ը չլներ, 30-ը լներ կամ 50-ը լներ, դա բան էր փոխելու, եկեք բովանդակությանը, հա, հասկանանք, գնում է սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը կասի չի համապատասխանում, կկանգնենք խնդրի առաջ, ասում քիչ հավանական եմ համարում, որտեղ նախապես մենք քննարկել ենք սահմանադրագետների եւ իրավաբանների հետ, արդյոք խնդիր կարող է լինել, թե չի լինի, որևիցե բան փոխելու կարիք և խոսակցություն այս պահի գոյություն չունի։
Գրիգոր Մինասյանը հրաժարական տվեց ու նոր միայն ՀՊ պատգամավորները հիշեցին, որ արդյունահատությունը մեր երկրում խիստ կաղում է, որ խնդիրներ կա, որ չեն լուծում, խոստացածները չեն կարել այդ ոլորտում եւ այլն, բայց ես այսօր օրինակ թերթում եի Նիկոլ Փաշինյանի գրառումներից մեկը, որ ժամանակին խոստացել է 2018-ին, կարող եմ ցույց տալ սքրինը, բոլոր մարդասպանները պետք է պատասխանատվության կանչվեն, թալանվածը միջև վերջին ուման պետք է վերադարձվի ժողովրդին, ուրիշ տարբերակ պարզապես չկա, ու դա Ով ասեց, հլը մի հատ կգնաս, կնայես ինչքան գումարա հետ բերվել, տարբեր տնտեսվարողներից, ինչքան մասնաբաժիններ տարբեր կազմակերպություններում, ինչքան